Ամբողջ օրը տելևիզորը է դա ասում, էլի կոռուպցիա, կոռուպցիա։ Թալանում են, թալանում են։ Էդի կոռուպցիա չի, որին դնում ա նախարար, մեկ 6 ամիս, մի տարի հետո նորից հանում ա, ուրիշի ա դնում։ Էնի թալանում ա, բերում են քասիբին ա դնում, էնի թալանում։ Էլ չէ՞ լավ կոռուպցիա։ Կոռուպցիա եթե չլիներ, Հայաստանում հիմա տենում ես, հանում են, ինչքան միլիարդատերեր կան։ Ինչքան միլիարդատեր կա։ Եթե էս փոքր Հայաստանում այդքան միլիարդատեր կա, Ամերիկայի պես պետություն է, Չինաստանի պես պետություն է, ինչեր կունենան։ 4 տարի նստում են, ես ինչքան միլիարդներ ունեն։ Այդ որտեղից են ստեղծել։ Բա ոնց է մենք ամբողջ տարին այդ հողի մեջը աշխատում ենք, չենք կարում մեզի պահենք։ Իսկ մինակ այդ մեր վարչապետ ինչ են ասում, մուգ են ասում, ինչ են ասում, Հովիկ Աբրամյան։ Մի տարում 200 միլիոն պամիդոր տարավ ծախեց, այդ որտեղ տարավ ծախ։ Բայց սաղ էշ էին այդ գյուղացիները, ոչ մեկ այդ պամիդոր տեղը չէր իմանա։ Այդ ի գա կոռուպցիա։ Նախարարը ստանում է ամսական միլիոնից 4 միլիոն գումար։ Ամսական իրա ռոճիկը։ Ես 10 տարի իմ այգին պիտի մշակեմ, 10 տարի, որ իրա մեկ տարվա եկամուտը հանեմ։ Իրա մեկ տարվա եկամուտը։ 10 տարի։ Առաջ ես աշխատել եմ Դավիթ Լոքյանի հետ, Տիգրան Մակարիչի հետ, գյուղ նախարարն էր։ Էմի ինքը կերել ա, չի կերել, ինչ հետաքրքրում։ Ինքը առնում էր 300 հազար դրամ։ Տիգրան Մակարիչը առնում էր 150 հազար դրամ։ Ամենա 10 տարի հետն էլ աշխատել եմ։ Հիմա ցարը մի ինքը, ասենք, նավթա տարե ծախե, մազութա տարե ծախե, ինչա տարե չեմ, բայց իրա ռոճիկ հետ էր։ Եվ միշտ 4 միլիոնից 4 միլիոն։ Բանը դատավորները 8 միլիոն, 7 միլիոն։ Այդ ոնց 8 միլիոն։ Որ ժամանակ կար, որ չէր որը ջուր էր անում։ Չէ, լուբոյ, հիմի Շինարարության աշխատող այդ մե շինարարություն էր աշխատում։ Հիմա սա խառնվեց հենց հելա ալա շփոթ։ Այդ ձևի կլի, չի լի։ Էս երկիրը կդզվի այն ժամանակ, որ ամեն մեկը իր գործն ու իր բնույթն անի։ Եթե էդիկ չելավ, միշտ էս ձևի եկել ա, կոռուպցիա էլ կլի, իրար խաբել էլ կլի, իրար սպանել էլ կլի, ամեն ինչը կլի։ Բայց էս վերջ վերջո պիտի մի հոգի չկա էս ազգի մեջը նստի ու մտածի մինակ իր ազգի մասին։ Ոնց հետ ուրիշ պետություններում նստածները սաղ մտածում են իր ազգի մասին, մտածում են իրանց ժողովուրդը ավելի բարգավաճ են, մերոնք ով մտավ, մինակ մտածում է ջեբերը լիքը լցի միլիարդներ։ Կուտակեն, սարքեն, ծոռի, ծոռի, ծոռին էլ պահեն։ Է, հա, բա այն մյուսը, որ ասենք տեր չունի։